ամուսնացած սոցիալ կլասի փոխանցող բնութեր էներգետիկան է։ Հիմնականում հետարկված են թեթև եւ ծանր արտադրությամբ։ Թեթև արտադրությունը հիմնականում տեքստիլ, ոսկեգործություն։ Հետարկված են ծանր արտադրությամբ մանավանդ արաբական երկրներից դեպի ռուսական շուկա գնացող եւ ընդհանրապես Ռուսաստանից դեպի արաբական շուկա գնացող կամ եվրոպական շուկա գնացող։ Շատ ակտիվ է ազատտեսական գոտին Պակիստանի սահմանի եւ կամասկամած ակտիվանում է։ Այնտեղ կան, ես հիշում եմ, որ կային ավելի քան 20 ընկերություններ, որոնք հետաքրքրված են հիմնվելու, ինչ պայմանագրեր ստորագրեցին, չեմ կարող ասել դրանց հարցնել։ Բայց հիմնականում այդ ոլորտներն են, որոնց հետաքրքրման Agrofood-ը եւ Yuvatesun հիմա ակտիվորեն աճում է։ Agrofood-ը ուղղակի մի քիչ ավելի յուրահատուկ ոլորտ է, հիմնականում Agrofood-ը աշխարհում միջազգային ասպարեզում local partner ունենալը վտանգավոր է, որտեղ վերջերս հողի հետ գործում են, յուղացու հետ գործում են, ցանկալի local partner ունենալ, բայց հիմնականում այդ դրանք են, ունենք այո կոնկրետ բանալարվածություններ, համ 17-ի համար արդեն գումարը դրվել է եւ 18-ի համար, որ ակնկալում ենք, այս վերջերս ստորագրեցինք պարոն Արսեն Հարությունյանը ստորագրեց փոխանցման ուշագիր լեհական սիմեդ ընկերության հետ ժամանակ կառուցելու տեսակետից։ Ունենք լիքը այլ ընկերություններ, Azad Pharmaceuticals, Frendex, iBlast, Tana Partes, Charles Group, Aidbad եւ այլն։ Եվ նախատեսված թվերն են կան, որ մոտավորապես ինչ ներդրումներ ենք նախատեսել, այդ 46 միլիոնը, որ մենք ակնկալում ենք, այդ ձևով ակնկալված։